մեր մայր հայրենիքը այս կործանումից փրկելու միակ միջոցը Հայաստան դաշինքի ղեկավարությունն է, ու ես մեծ հույսեր եմ կապում պարոն Ռոբերտ Քոչարյանի հետ։ Արժանապատիվ, կամքով, խոսքին տեր, հավատ ներշնչող եւ ամենակարեւորը անցած ճանապարհ, թողած հետագիծ, պատերազմով անցած, զինվորի, գյուղացու, վառոտի հոտ առած առաջնորդ։ Ու աջակցելու եմ Հայաստան դաշինքին ու նաև ամբողջ ընդդիմության ձերբազատվելու համար այս իշխանությունից, որ երկիրը հասցրել է այսօր մի այնպիսի վիճակի, որ երկրի գոյությունը հարցականի տակ է։ Աջակցում ենք ավելի շատ նրա համար, որ վերականգնենք մեր արժանապատվությունը, իսկ արժանապատիվ կեցվածք ընդունենք, ինչպես որ նախկինում կար։ Ցանկանում եմ հետ վերադառնալ իմ հայրենիք, իմ օջախ, որտեղ ես շատ երջանիկ էի եւ իմ հողի վրա էի եւ ամուր էի։ Ես միայն իմ հույս կապում եմ Ռոբերտ Քոչարյանի հետ, որ կարող է վերադարձնել իմ հայրենիքը, որպես ուժեղ ղեկավար, որպես հզոր ղեկավար, որպես զորեղ ընտանիքի ղեկավար։ Ամենաուժեղը ինքն է, դրա համար էլ իրան ենք աջակցում։